Dukshokin, die Mono Mac, Chikita. Ոչույն բոլորին, ես Սասնուհին եմ Պասկևիչյան, ովքեր ինձ ճանաչում են, արդեն հետևում են ինձ իմ բլոգին, իսկ ովքեր նոր են միացել, բարև եք միացել իմ տեսարանիք, շնորհակալ եմ, որ այցելել եք, քանի որ ես փորձում եմ տարածել շատ դրական լիցքեր այս փոքրիկ անկյունում, որը որ ինձ ստեղծել եմ հայկական սոցիալական ցանցի այս հարթակում։ Այս տեսահոլովակի ֆորմատը մի քիչ ավելի ուրիշ է, համեմատած իմ նախորդ տեսահոլովակների հետ, որտեղ որ ես կիսում եմ տարբեր խորհուրդներ կապված գեղեցկության ոլորտի հետ, մազի խնամք, դիմահարդարման խնամք, տարբեր ուսուցողական դասընթացներ և այլն և այլն, որոշեցի, որ արդեն բավականին ժամանակ է, ինչ ես այս ոլորտում եմ, այսինքն հանդիսանում եմ որպես գեղեցկության ոլորտի բլոգեր, ինչպես կցանկանաք ասել, և ուզեմ մի քիչ ավելի շատ պատմել իմ մասին, թե ով եմ ես առհասարակ, ինչով եմ զբաղվում, այնպես որ ծանոթանանք։ Ես ճիշտ ասած ծնվել եմ մեծացել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Լոս Անջելես քաղաքում, որտեղ ապրել եմ շատ երկար։ Հիմա ես ապրում եմ իմ հայրենիքում, Երևան քաղաքում, որտեղ ես ինձ շատ լավ եմ զգում, շատ սիրում եմ ապրել Հայաստանում, Երևանում, ունեմ բազմազան ընկերներ, լավ ընկերներ, աշխատանք, շրջապատ, իմ հարազատները այստեղ են։ Եվ ես տարիներով իհարկե հետևել եմ միշտ արևմտյան դաշտի բլոգերներին այս ոլորտի, թե գեղեցկության ոլորտի և թե այլ ուրիշ ոլորտի, և որոշեցի, որ ես ինքս էլ ստեղծեմ իմ տեսահոլիկը, որտեղ կկարողանամ կիսել իմ խորհուրդները զանազան գեղեցկության ոլորտի, և դրա համար հիմնեցի այս տեսահոլիկը, որը որ հիմա դուք դիտում եք, Miss Artistic Սասնուհի։ Ինչ հենց Miss Artistic Սասնուհի, որովհետև դեռ փոքր տարիքից ես միշտ սիրել եմ այն ամենը, ինչ կապ ունի արվեստի հետ, այսինքն արտիստիզմի հետ։ Փոքր ժամանակ ինձ միշտ ասում էին Miss, անգլերեն Miss բառը, որը նշանակում է օրիորդ և Սասնուհի, և այդ ամենը միացրեցի իրար և անվանեցի ինքսին Miss Artistic Սասնուհի։ Իմ ընկերները ինձ ասում են Սաս, միակ մարդը այս աշխարհում, ով ինձ իմ անունով է դիմում ամբողջությամբ, դա իմ հայրն է, ում անունն է իմիջալոց Սասուն։ Եվ ոչ, մենք Սասունցի չենք, գիտեմ, որ այդ հարցը ձեզ հետաքրքրում էր։ Ես իհարկե փորձում եմ հնարավորինս միշտ խոսել լավ հայերեն, սակայն իմ տեսալիքում ես փորձում եմ պահպանել մի քիչ ավելի ազատ ոչ, այսինքն անգլերեն բառից թարգմանաբար casual ոչը, ես չեմ փորձում գոհացնել բոլորին և բնականաբար չեմ կարող, իսկ ովքեր հավանում են իմ տեսանյութերը և արտահայտում են դրա մասին, ես շատ շնորհակալ եմ, որ ինձ հետևում եք, հավանում եք իմ տեսանյութերը, գրում եք ինձ Facebook-ում և Instagram-ում, իսկապես բավականին զգացված եմ, անչափ շնորհակալ եմ բոլորի ջերմ խոսքերի համար, իսկապես լինելով այս հարթակում ինձ մեծ բավականություն է տալիս, և ուրախ եմ, որ մենք կարող ենք բոլորը սկիզբել մեկս մյուսի հետ և տարածել դրական լիցքեր, և օգնենք մեկս մյուսին հայտնաբերել շատ գեղեցիկ կոսմետիկ պարագաներ և այլ տարբեր զանազան պարագաներ, որոնք որ առկա են մեր քաղաքում։ Մի քանի հետաքրքիր փաստ իմ մասին։ Սովորել եմ տուրիզմի և հյուրանոցային կառավարման ոլորտում, որտեղ ուսանել եմ 5 տարի, հենց այստեղ Երևանում։ Ինչպես ամեն մարդ, ունեմ տարբեր ձգտումներ և նպատակներ այս կյանքում, կարծում եմ միշտ, որ անհրաժեշտ է, որ մարդ երազի հասնել որևէ ինչ-որ նպատակի իր կյանքում։ Այս պայտերությամբ ես հասկացա, որ ես չափից շատ եմ սիրում կազմակերպել տարբեր միջոցառումներ, ես դեռ վաղ տարիքից դա անում եմ իմ ընկերների համար, բարեկամների համար, տարբեր հետաքրքիր յուրահատուկ միջոցառումներ էի կազմակերպում իրենց համար, երեկույթներ, երիտասարդների համար, տարբեր թեմատիկ, և վերջապես օրը եկավ, որ ես որոշեցի կարելի է հենց մասնագիտանալ այդ ոլորտում և դառնալ հենց պրոֆեսիոնալ միջոցառումների կազմակերպիչ։ Հուսով եմ շուտով արդեն ինձ կտեսնեք նաև այդ հարթակում։ Սասնուհի Պասկևիչյան, Event Manager, մի օր ձեր հարսանիքը ես կկազմակերպեմ։ Եթե դուք ուզում եք ինձ երջանկ անցնել, կարող եք ինձ նվիրել ոչ թե կաթնային, այլ սև շոկոլադ, հենց սև, նույնիսկ 90%-անոց շոկոլադ։ Իմ ամենասիրելի դերասաններից են Ben Affleck-ը և իհարկե Leonardo DiCaprio-ն։
Երբ ես փոքր էի, երբ ապրում էինք Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այնտեղ մեր տանը կար լողավազան, եւ ես 6 տարեկան էի, երբ որոշեցի հաղթահարել իմ վախը։ Եվ առանց որևէ մեկի օգնության հիշում եմ նետվեցի լողավազանի ամենախոր հատվածը, եւ հենց այդ պահին, երբ ես նետվեցի, ես հասկացա, որ ամենահեշտ ձևը հաղթահարելու ձեր վախը այն է, որ ուղղակի դուք պետք է այդ պահին դա անեք։ Պետք է մոռանաք ամեն ինչ եւ ինքներդ ձեզ ներշնչեք, որ դուք ուժեղ եք եւ ոչինչից չեք վախենում այս կյանքում։ Եվ ի վերջո ջուր է ընդամենը, ընդամենը պետք է ձեր գլուխը վերև պահեք եւ դուք չեք խեղդվի։ Ես այդ ամենը մտածել եմ 6 տարեկան ուղևով, երբ ես 6 տարեկան էի։ Ունեմ մեկ եղբայր, ով իմ ամենալավ ընկերն է այս կյանքում, եղբորը սիրում եմ դիեզերքի չափ, կյանքս առանց նրա չեմ պատկերացնում, մենք ինչպես աղ և բիբարը, Թոմը և Ջերին, Չիբուրաշկան և Կրոկոդիլ Գենան, այսինքն մենք այնքան մտերիմ ենք և նվիրված ենք մեկս մյուսի հանդեպ, շատ եմ սիրում նրան, իր կնոջը չքնող և իհարկե իր 4 ամսական բալիկին, ում ծնունն է այսօր, իմ զարմիկը դարձավ 4 ամսական, ամենից շատ այս կյանքում համարում եմ թանկ իմ հարազատներին, իմ ընտանիքի անդամներին, մամայիս և պապայիս։ Միշտ շրջապատված եմ եղել արվեստագետ մարդկանցով, քանի որ իմ հայրը կոմպոզիտոր երգահան է, Սասուն Պասկևիչյանը, ովքեր չեն ճանաչում, իսկ ովքեր ճանաչում են, կարծում եմ, որ կհամաձայնվեք ինձ հետ, որ նա շատ գեղեցիկ, չափազանց գեղեցիկ երգեր է գրել։ Եթե իհարկե ձեզ հետաքրքրում է, կարող եմ իր տարբեր երգերի հողումները տեղադրել այստեղ մեկնաբանության բաժնում և կարող եք վայելել իր շատ գեղեցիկ և յուրօրինակ ստեղծագործությունները։ Ամենից շատ գնահատում եմ մարդու մեջ անկեղծությունը, և ես առհասարակ բոլորին եմ խորհուրդ տալիս. Եղեք անկեղծ մեկը մյուսի հետ։ Եթե ձեզ որևէ բան չի դուր գալիս, ապա հենց այդ մարդուն ասեք դրա մասին, հավատացեք, սա լավագույն միջոցներից է կյանքի։ Սովորաբար մարդիկ նախընտրում են ամռան տաք եղանակը, իսկ ես ամենից շատ նախընտրում եմ հով և զով և գեղեցիկ գունագեղ երևանյան աշունը։ Ի դեպ, անհամբեր ես սպասում եմ սեպտեմբեր ամսին։ Եվ ի դեպ, իմ ծնունդը սեպտեմբեր ամսին է։ Գառասկոպով ես կշարքեմ։ Ասում են, որ մենք երազկոպ ենք։ Առհասարակ ինձ համարում եմ էքստրավերտ, մարդ հասնի բնավորության մի տեսակ, ով հիմնականում սիրում է շփվել շատ մարդկանց հետ, լինել շրջապատված մարդկանցով, միշտ փնտրում է լինել այնպիսի միջավայրում, որտեղ որ ինքն իրեն միայնակ չի զգում, սակայն այս վերջերս զգում եմ, որ լինում են շատ հաճախակի պահեր, երբ ես ցանկանում եմ հենց մենակ լինել ինքս ինձ համար, իմ սենյակում, կարդալ կամ բայց ամեն դեպքում շատ ակտիվ մարդ եմ, աշխույժ մարդ եմ և բնականաբար հիմնականում նախընտրում եմ շրջապատված լինել լավ մարդկանցով։ Կյանքում շատ նվաճումներ եմ ունեցել, սակայն կուզեմ մի նվաճում առանձնացնել, դա այն է, երբ ես մի քանի տարի առաջ հավաքեցի ինքս ինձ, կազմակերպեցի իմ մտքերը և բավականին շատ մեծ քաշ կորցրեցի, դա շատ մեծ աշխատանք էր, դժվար աշխատանք էր, սակայն դա անհնարին չէր, ինչպես որ ես ապացուցեցի ինքս ինձ և բոլորին։ Մեկ անգամ նկար էի ես տեղադրել իմ Instagram-ի էջում, այդտեղ մինչև հետո նկար էր և այդտեղ տարբերությունը շատ ակնհայտ էր, ես կորցրել էի շատ մեծ քանակի քաշ և տարբեր աղջիկներ երկար էին ինձ հարցնում էին, թե ինչպես եմ դա արել, ինչ մեթոդներ եմ ես կիրառել, ինչպիսի սննդակարգ եմ ես պահպանել, և ես խոսք եմ տալիս, որ ես մի օր անպայման մի ամբողջ տեսանյութ կտրամադրեմ դրան։ Սա արդյունքում նաև անդրադառնալ տարբեր թեմաներին, որոնք որ ուզում են մեզ կանանց և աղջիկներին և ինչու չէ նաև պատանիներին։ Ես իհարկե life coach չեմ, կյանքի coach չեմ, բայց կարող եմ ասել, որ անցել եմ տարբեր տեսակի բարդ էտապներ իմ կյանքում, հասցրել եմ հասկանալ, թե ինչ է նշանակում ունենալ ցածր ինքնազգացողություն և ինչպես եմ հաղթահարել այդ ամենը, և հասել եմ այս տարիքի, ի դեպ ես շուտով դառնում 29 տարեկան, և քիչ թե շատ գնահատում եմ ինքս ինձ, իմ էությունը, և ցանկանում եմ
բոլորին ասել, որ երբեք մի փորձեք գոհացնել բոլորին, քանի որ դա անհնարին է։ Մի լավ արտահայտություն կա, ես դա անգլերենով կասեմ, հիմա եմ թարգմանեմ հայերեն։ You can be the biggest, juiciest, ripest peach in the world. And again, there will be someone who will simply not like peaches. Թարգմանաբար ասեմ, որ լինում է չէ շատ համեղ և հյութալի դերձ, արդեն հասած, այդ տեսնում եք հա սեղանին դրված այդ դերձը, գրեթե բոլորը